Հիվանդացյունների կառուցվածքը կարծում եմ այստեղ ZTL հնարավոր չէ, որովհետև դա բավականին մեծ վերլուծություն է։ Եթե այդ ինֆորմացիան դուք կարիք ունեք այդ ինֆորմացիա, կարող եք հարցում անել նա առողջապահության նախարարությունը, առողջապահության նախարարությունը ամբողջական վերլուծությունը վստահ եմ կներկայացնի 22 թվականին դեռ չկա կարծում եմ, բայց վերջինը 21 թվականին ամբողջական վերլուծություն առկա է հիվանդությունների կառուցվածքի եւ կարող եք դա նաեւ կայքում ազգային ինստիտուտի վստահաբար։ Ինչ վերաբերում է ծրագրային բյուջետավորման տրամաբանությանը, որ ասցիք է ստեղ ցուցանիշներ են պետք, դա կարծում եմ մենք քննարկենք արդեն բյուջեի կատարողականի ժամանակ, որտեղ ֆիքսված են արդյունքային ցուցանիշները, եւ այն շրջանակներում առավել մանրամասը քննարկենք, որ ծրագիրը որքան արդյունավետություն է ունեցել, եւ կդիտարկենք ոչ միայն ֆինանսական հարցը, այլ կոնկրետ արդյունքային ցուցանիշները, այսինքն որակական ցուցանիշները նաեւ։ Բանեկ ուզում ավելացնել քննության համար։ Եթե թույլ տաք, առիթը օգտագործելով բաց թողեցի ձեր հարցը, պատասխանեմ հիվանդությունների կառուցվածքի մասով, ու Հայաստանում իհարկե հիվանդացության ոչ վարակիչ հիվանդությունների առումով առաջին երրիակը դրանք սրտանոթային հիվանդություններն են, հաջորդը նորագոյացություններն են եւ երրորդը դիաբետն է, եւ մեր ամբողջ ռազմավարությունն էլ հենց կառուցված է թիրախավորված հնարավորինս իջեցնելու այս հիվանդություններով, թե հիվանդացության բեռը, թե մահացության բեռը, եւ այս երեք պատճառներն էլ իհարկե վաղաժամ մահացության հիմնական պատճառներն են։ Սա է Հայաստանի այսպես հիվանդացության ընդհանուր գերակշիռ բեռը։